Ոչ չեմ նայել, չէ դերակցում։ Մանկական ժամանակից համարել եք։ Գյորջան, չեմ կարդացել հայկական ժամանակի հրապարակումը։ Ես չգիտեմ ինչի մասին է։ Պարոն Խաչատրյան, 5 կետ է ներկայացվում Հավաստի աղբյուրի ստորագրման հեղինակի կողմից, որ Ադրբեջանը պահանջում է Արցախի ապառազմականացում, Արցախի ճանաչում Ադրբեջանի կազմում։ Նարեկ ջան, այդքան երկար մի շարադրի, ասում եմ, չեմ կարդացել, հետևաբար հետևություններ դեռևս չեմ արել այն հրապարակման կապակցության, որին չեմ ծանոթացել, իրականում չեմ ծանոթացել։ Ադրբեջանի հետ բանակցություններում Հայաստանի կարմիր գծերը, որոնք ինչ է պատրաստ, օրինակ, զիջել, փոխզիջել Հայաստանը, ինչը ոչ։ Իհարկե Հայաստան Հանրապետության սուվերենությունը դա ամենաառաջին կարմիր գիծն է, որից այն կողմ կարմիր գիծ չկա, մնացած արդեն դիվանագետներին հարցրեք։ Արցախի ժողովրդի անվտանգությունը, այո, կարմիր գիծ է, եւ դա մեր համար մեր ժողովրդի անվտանգությունը, որը որ պետք է առաջնային դերում լինի, այո։ Ժողովուրդ ջան, մնացած դիվանագիտական հարցեր են, ես հիմա չեմ պատասխանում այդ հարցերին։ Ձո, Էրիկա, ես չեմ ծանոթացել իրական ծանոթանալ, խնդրեմ։ Հոգի բաժանումը ձեզ արդյունք պատասխանում։ Եկեք, սպասում եք, եթե հնարավոր։